բավականին լուրջ մարդկային ճակատագրերի հետ են խաղում, սրան պաշտոն տան, նրան դիվանագիտական աստիճան տան, սրան էս երկիրը ուղարկեն, նրան չուղարկեն։ Այսինքն հարցեր են լուծում մարդիկ, որոնք ոչ միայն կոմպետենտ չեն, այլ շատ-շատ հələ ու պանիր պիտի ուտեին, ջուր խմեին, աղ ուտեին ցիստեռներով, վրայից էլի ջուր խմեին, ու տենց տարիներով շարունակաբար, մինչև կգային կհասնեին այն հասուն վիճակին, որ արդեն մրցակից նայելով, եթե մրցակից չլինի, իրենց նոր կարելի է տենց թեթև Ու երբ որ նայում ես երկրորդ դեմք, ոչ թե արտակարգ եւ լիազոր դեսպան, էլ չխոսենք նաեւ փոխնախարարի մասին։ Երբ որ նայում ես դրանց դիմաց ովքեր են կանգնած, դիվանագիտական չակերտա, փաստացի հակառակորդները իրանց համար, ասենք իրանք դրանց առաջ թուլա են բառի բուն իմաստով, ասենք ՄԻԹ-ի նախկին ղեկավարը, հայտնի թուրքական հայտնի հատուկ ծառայություն, այսօր Թուրքիայի արտգործնախարարն է։ Արտգործնախարարն է, այո։ Ադրբեջանում էլի արտգործնախարարը համենայն դեպս միանշանակ սրանցից փորձառու է։